Կառավարության ղեկավարի պաշտոնական առաջին այցը Լոռի նախատեսվում է հունվարի 18-ին, մարզ պետը տեղեկացրեց, որ կառավարության անդամների ու մարզի ամենատարբեր կառույցների համատեղ խորհրդակցությունը անցկացվելու Վանաձորի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի նիստերի դահլիճում ու քննարկման հիմնական թեման էլ վերաբերելու է Լոռու մարզի տնտեսական զարգացման ռազմավարությանը, ծրագրային հիմնախնդիրներին։ Արթուր Նալբանդյանը համապատասխան հանձնարարականներ տվեց վարչությունների ու բաժինների պետերին, վարչապետի և կառավարության անդամների հետ քննարկվելի խնդիրներին պատշաճ մակարդակով նախապատրաստվելու համար։ Մարզպետ Նալբանդյանն անդրադարձավ կառավարության որոշման Պասիական բանկի կողմից Վանաձոր քաղաքի տնտեսական ենթակառույցների զարգացման ուղված հատկացվելիք 20 միլիոն ԱՄՆ դոլարին։ Մարզպետի փոխանցմամբ տարածքային կառավարման և զարգացման նախարարությունում այս հարցի քննարկման ժամանակ քաղաքային զարգացման բևեռների հիմնական ընդհանուր ծրագրի շրջանակներում քննարկման էր դրված Վանաձորում ներդրումային հնարավորությունների հարցը։ Վանաձոր համայնքի ներդրումը որպես ծրագրեր իրականացնելու ֆինանսական միջոց տրամադրվելու է 20 միլիոն դոլար գումար։ Դուք բոլոր գիտեք, որ Ասիական բանկի հետ մի տարի առաջ որոշակի աշխատանքներ տարվել են, կազմվել է նախնական ծրագիր, բայց այդ ծրագիրը մեզ համար դուք չի, մենք նոր ուղղություններ ենք ընտրելու, շեշտը դնելով Վանաձորի տնտեսության զարգացմանը։ Ինչպես անենք, որ Վանաձորի տնտեսությունը այս ներդրումային ծրագրերով ավելի արագ տեմպերով սկսի զարգանալ, որովհետև ամենամտահոգիչը մեզ համար Վանաձորի տնտեսության սոցիալ-տնտեսական ծանր վիճակ։ Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության զբոսաշրջության պետական կոմիտե Լոռու մարզպետանին տրամադրել է համապատասխան տեղեկությունների անվանացանք, որի միջոցով պետք է ձևավորվի մարզի ակտիվների գրանցամատյանը իր ազգային ավանդույթներով, պատմական ու արդի մշակույթով, բնությամբ ու կլիմայական պայմաններով։ Ծրագիրը շարունակական է ու մարզկենտրոնից հետո օրակարգային է նաև Ստեփանավանը։ Ստեփանավանի 6 միլիոն ԱՄՆ դոլարի ներդրումամբ զարգացման փաթեթի պատրաստումը։ Ամեն շաբաթյա խորհրդակցությանն անդրադարձ եղավ նաև նախորդ շաբաթվա ընթացքում կատարված աշխատանքներին, Հայաստանի Հանրապետության համապետական ընտրությունների կազմակերպման նախապատրաստական աշխատանքներին, ֆրանկոֆոնիայի երկամսյա կազմակերպման, Լոռու մարզի 2017-25 թվականների զարգացման ռազմավարական ու համայնքների զարգացման հնգամյա ծրագրերի մշակման ու հետագա աշխատանքների ընթացքին, ինչպես նաև համայնքներում սեփական եկամուտների հավաքագրման, ձմեռային զորակոչի աշխատանքների և պահեստային կառավարման կետերի մասին հարցերին։ Մարզպետը տվեց նաև հանձնարարականներ։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։